Մի անձ, որ կարծեմ նաև շատ լավ ճանաչել եք իրեն, Վլադիմիր Մովսիսյան։ Եհարոս, Ահա։ Ես վստահ եմ, առաջինը, որ չէ, հետո ես եմ Կենտկոմի առաջին քարտուղար, հետո փոխարինել Ստեփան Պողոսյանը, որից հետո ես եղել Այո, Կենտկոմի առաջին այսինքն ավելի քարտուղար։ ինքան։ Մենք միասին աշխատել ենք շատ երկար տարիներ, իրար լավ իմացանք։ Մի քանի հատկանիշ, հա, իրենից կխնդրեի, որ Վլադիմիր Մովսիսյանը, հասկացնեք, ուրեմն առաջին ամենագլխավոր հատկանիշը այդպիսի հայրենասեր և ուրեմն պետությունը ճանաչող ամբողջ շրջաններով անցած, Այո։ ամեն մի գոլտնտեսություն կլներ, սովխոզ կլներ, չգիտեմ ինչ, մարդկանց ճանաչող, նրանց հետ համապատասխան բոլոր հարցերը պարզաբանող, հետո գալ և տեսեք, այն աստիճան էր, որ երբ որ արդեն Կենտկոմի առաջին քարտուղարից ազատվեց, գնաց Մոսկվա, ես էի արդեն ուրեմն Կենտկոմի առաջին քարտուղար, շատ հետաքրքիր էպիզոդ է, զանգ է տալիս, ինքը Մոսկվայում արդեն գյուղ մինիստրի տեղակալն էր, ամբողջ միութենական, զանգ է տվել ինձ, ասպայինց փրկիր, ասպայինց ինչ եղել, ասպայինց տար էստեղից, ես հողի ջրի մարդ չեմ, ես չեմ կարողանում ստեղ ապրեմ, ասպայինց, բայց ուր տանենք, դու Կենտկոմի առաջին քարտուղար ես եղել, ուր բերենք, էլի մեր ապարատում, ուզում ես ինստրուկտոր ինձ տար, բենակ թե ինձ տեղից տար, այսինքն ես եկա առաջի անգամ, ուրեմն Մոսկվա պիտի գնայի բանակցությունների քաղբյուրոյում, ուրեմն առաջինը ինքը զանգ տվեց, եկավ Էլինորից, ասեց, ես քեզ ամենայն լրջությամբ եմ ասում, ինձ տար ես երկրից, ես ուզում եմ գամ նորից Երևան, եկավ Երևան, զբաղվեց փախստականների հարցով, շատ լուրջ ձևով զբաղվեց, կարողացավ շատ կարևոր հարցեր լուծել, հետո Սևանի ուրեմն հանձնաժողովի նախագահ դարձավ և նույնը, այսինքն իր ամբողջ կյանքը Վլադիմիր Մովսիսյանը նվիրել է իր երկրին, իր պետությանը։ Այսպեսի մի պատմություն էր Նելի Շահնազարյանը եթերում պատմել, վստահ եմ, որ դու գիտեք, ուրեմն հիշել է գրող արձակագիր Նելի Շահնազարյանը, որ պատմել, թե ինչպես է Վլադիմիր Մովսիսյանը ՀԽՍՀ մինիստրների խորհրդի նախագահի առաջին տեղակալ եղած ժամանակ մեկնել Ադրբեջանի հետ բանակցությունների, կապված Նոյեմբերյանի շրջանի միախբյուրի և Հարակից տարածքների պատկանելության հետ։ Մովսիսյանն ընդառաջ եկած ադրբեջանցիները քարով, փայտով հարձակվել են նրա վրա, հարվածել, շրջել մեքենան, ապա գողացել, տարել Ադրբեջան, նստեցել Քյամարլու գյուղի մշակույթի պալատում, դիմացը դրել թուղթ ու գրիչ, կողնել կացին և պահանջել Մովսիսյանը կամ գրի, որ այդ տարածքներն Ադրբեջանը կրնեն, կամ էլ կացնող գլուխը կտրեն։ Ի պատասխան Վլադիմիր Մովսիսյանի ասել է, Վլադիմիր Մովսիսյանն ասել է, մի անգամ ծնվում են, մի անգամ էլ պիտի մեռնեմ, մեր մայրերը շատ են ասում, մատաղ լինեմ, իսկ ես ինչու չեմ կարող մատաղ լինել, ես իմ հողին պատրաստ եմ մատաղ լինել, կտրեք, բայց չեմ գրել, նրա պատմելով ադրբեջանցիները Մովսիսյանին կտանքների են ենթարկել, բայց այդպես էլ չեն հասրել իրեն ուզածին և ստիպված բաց են թողել, ստացած վնասվածքների պատճառով Վլադիմիր Մովսիսյանը մեկ շաբաթ պարկել է, բուժում ստացել, բայց կարողացել է հասնել նրան, որ ստորագրվի այնպիսի փաստաթուղթ, որով այդ տարածքները մնացել են Հայաստանին, ոչ թե Ադրբեջանին։ Ինչու են այս ամենը հիշել, որտեղ հիմա ոստիկանության փող ոստիկանապետը նրա որդին, Այո։ Այսօրվա։ Այո։ Հա։ Եվ երեք չի առաջ օրը գնացել է ազգային ժողով, ուրեմն այսպես պաշտոն է ստացել այս ազգակործան պատուհանների օրոք, ամեն ինչ ու աջակցում է Վարդան Մովսիսյան։ Վարդան Մովսիսյան։ Այո, նկարն էլ կարող եք տեսնել։ Այո։ Վլադիմիր Մովսիսյանի որդին է։ Աջակցում է, ինչն է ուշագրավելի, աջակցել մի իշխանության, դուք էլ չէ՞ բան, իղաք ես էլ որ լսեցի, չգիտեմ, աջակցել մի իշխանության, որ շարունակաբար հանձնում է հայրենիքը, հողը, տարածքը, այսինքն մի մարդու զավակ, ում համար մի աղբյուր է, հա, տեսեք ինչ է եղել, եւ ոչ միայն ես, չէ, ոչ միայն մի աղբյուր է, դե եթե ոչ, ես հիմա ձեզ ասեմ այդ դեպքում 800 հեկտար հող ինքը հենց այնտեղից բերեց Հայաստան։ Այդ դուք էլի էստեղ եք ասել, ասել ես դրամար գիտե, ես հիշեցի, մենք զուտունեիք, ինչ որ բանի դիմաց չէ, որ այստեղ պետք է Ադրբեջանը ջրամբարը որ կառուցել էին, այո, իրենք օգտագործելու էին այդ ջրամբարը եւ վերջիվերջով դա հողեր էին, որոնք որ մերը պետք էր, ինքը կարողացավ հաստատի համոզի, ոչ թե համոզի, այլ ուղղակի այդպես էր դրվածքը, գիտեք ինչ, այստեղ տարբեր բաներ կան, օրինակ նույն Վլադիմիրանչը, որ աշխատեց ՀՀՇ-ի տարիներին այդ համակարգում,
Ինքը իր սկզբունքներին չդավաճանեց, ես ձեզ այդ պարզագերծ ասեմ, ինքը կատարեց այն գործը, որը պետք է ինքը իրականացներ, այսինքն փախստականներին անհրաժեշտ էր այստեղ ընդունել համապատասխան բոլոր պայմանները ստեղծել, ինքը դրանով զբաղվեց. Ինքը չի մտել այդպիսի գործարքների մեջ, որ ասենք թե ՀՀՇ-ի անվան հետ իրեն կապեն. Ինքը Սևանալիչի այդ հանձնաժողովի ղեկավար լինելով նույնպես զբաղվել է կոնկրետ այդ Սևանալիչի պայմանները կարգի վերելու եւ այլն։ Այսինքն այնպեսին է։ Հիմա ես չգիտեմ, որ այս մարդիկ, այսպես ասած, երկրի ամեն քար ու թփիս տեղյակ մարդիկ են պատմում այն այդ տեսա, որ իրենք տեղյակ են, այսինչ գյուղի, այսինչ չգիտեմ ինչ ասեմ եթե։ Եվ հիմա մյա որդին Անտոն Գոչենյանն էլ էր այդպեսին, այդ ասեմ ձեզ։ Այո։ Եվ այս զավակը պաշտպանում է Թավշյա հեղափոխությունը, պաշտոն է ստանում եւ մի քանի օր առաջ արդարացնում է այլանդակ վայրագությունները ոստիկանության, երեք էստեղ եկել են այդ մարդիկ, պատմում էին, ուրեմն ինչ են արել ներսում, շապիկը հագցնում են գլխին, ձերքերը կապում են հետևից եւ ուղղակի ինքը, ես դուք տեսնեք մարմին ինչ վիճակում էր, երեք մեկ եկել էր խմբագրություն եւ կես ժամ շարունակ որ ոստիկանը կողքով անցնել ոտքով քացով հարվածում է գլխին, գլխին, մարմնի տարբեր մասերին, ուղղակի խոշտանգումների են ենթարկում, այլ չէ մի շարք այդպես նկարանված հա բաներ կան, բացի այդ ներսում սա է տեղի ունեցել երկու օր առաջ մեր ոստիկանության ներսում եւ հրապարակայինորեն այդ այլանդակությունը անում ծեցուն ջարդ, դուք տեսեք որ արուն է հա ոսում ասեցի եւ իսկ ներսում խոշտանգումների մի այսպիսի բաներ դա եթե падգամավորների լինի եւ պատկերացնում եք այս մարդու բոլորներ ես մի քանի օկու փորձեցի ասել ավշած եւ զարմացած են հիմա պատկերացրեք քանի անգամ գերեզմանոցում պատտվում, քանի անգամ է պատտվել այս 4 տարվա ընթացքում Վլադիմիր Մովսիսյանը, որ փողոցից կերած ազգակործան պատուած այս թափթփուկների հետ ճանապարհ է անցնում այս մարդը, պաշտոն է զբաղեցնում։ Երևի շարունակում է ասել Վլադիմիր Մովսիսյանի որդին է, մեզ վայրագություններն ու բռնությունները պաշտպանում է ոստիկանության, եւ ասում է ճիշտ են անում, որ պարգեւ վավճարն են տալի, եւ այս ոստիկանության ճիշտ իր տեղում է, ճիշտ իր գործունեության մեջ։ Հա, այսպիսի բան է Վլադիմիր Մովսիսյանի որդին։ Ես չեմ հասկանում, եթե երևի այն աշխարհում իրա որը պատասխան։ Անկես ասած, ես չեմ հասկանում ինչ են ու իրենց ուղեղների մեջ դրել այսօրվա իշխանավորները կամ իրենց հովանավորողները, թե ինչու են իրենք այսպես իրենց դրսևորում, ինչ են պաշտպանում, ես ուզում եմ դա հասկանամ, եթե խաղաղ ցույցեր են, ինչու է այդ ձևով վարվում, հա, եթե դուք ուզում եք խաղաղ ցույցերը ցրեք, դրա համար համապատասխան միջոցներ, այո, եւ դա դեպացեց հենց այդ է, թե ինչ հաճույքով են շատերը այդ բանն անում, ես դա դրա համար եմ զարմանում, այո, ես նայում եմ ես ուզում հասկանամ, ինչի մասին է այդ մարդը մտածում։ Չէ, որ սրտյալ թուրքերի տղաներ են, կամ էլ ասում են այն օլիգարխների փողերոնք, որ այդ փողից շլացել են, իրենց էլ ասում են հանկարծ ես, որ սրանք գան իշխանության, դու այդ ամենը չես ունենալու, արի այսօր պաշտպանի։ Հա, բայց սրանք մնում են թուրքերն են գալիս, չէ, այդ դեպքում իրենք տեսան, չէ, ինչ են։ Դրա մասին չի մտածում։ Ինչու՞, բայց եթե ոստիկանները հիշում եք Շուշիի եկեղեցու ոստիկանների հետ ինչ արեցին, այդ բայրաքարուր կամ ինչ կատարվեց, չէ, այդ հերը չի, չէ, ընդամենը տալի։ Բայց ամեն մեկը մտածում է ինձ հետ այդ չի լինելու։ Իրենց պատկերացմամբ այդ իրա չի լինի։ Այսինքն 10000 երեխան մեր երեխեք։ Հա, չէ, ինքը չի։ Հա, այդ 50000 ամոթեմանը մեր երեխեք ոչ մի կապ չունեն, ոչ էլ այդ տարածքը։ Այո, այսօր ինքը իր տանը ապրում է։ Իրա գործընկերները կապ չունեն, իրան պետքա բարբարոս շակալների նման, հա, անել, ու այսպիսի մարդիկ էլ թվում է թե պատվարժան մարդ ու զավակ, չգիտեմ, այդ ընտանիքից դուրս եկած մարդ, որ ամեն ես գիտեմ, որ այդ սովետական միության ժամանակ էլ Ադրբեջան սովետական միություն լինելով Ադրբեջանի հանրապետությանը ինչ բաներ ա գնացել, վեճեր կռիվել են տարածքների, այդպես չի եղել էլի, որ այսպես հանձնեն ու ասեն։ Լսեք, ես կարող եմ ձեզ շատ բաներ պատմել, բայց հիմա դրա ժամանակը չի, խնդիրը խորհրդային միության տարիներին ինչ է եղել, ոնց է եղել, դա լրիվ ուրիշ է։ Տեսեք, միայն հասարակ օրինակ եմ բերում, երբ որ մի բան ասեմ, մինչ նայել եմ, թե բոլոր կենտկոմի առաջի քարտուղարները ինձնից առաջ, հա, ես վերջի եղա, ինչ կերպարներ են եղել, բոլոր ազգային մարդիկ են եղել, մի հոգի ա եղել, մի մարդ չեմ ուզում անունն էլ տամ, շատ կարճ, չէ, շատ կարճ, մի տարի ա եղել, հա, այս, թողնենք, այն թվերին, այն 30-ականների մասն եմ խոսքը, հա, ես էլ նկատում, հենց այդ բայց, չի եղել որևէ մեկը, որը որ իր պետության ազգի շահերին դեմ գնա,
47 թվականին, երբ որ արդեն հայրենադարձությունն էր սկսվել Հայաստան, Հարությունյանը դիմում է քաղբյուրոյին, այն ժամանակվա ուրեմն գլխավոր քարտուղարներին եւ այլն, ասում է, որովհետեւ մենք ընդունելու ենք միանգամից 100 000-ից ավել հայ, խնդրում ենք, որ ուրեմն Լեռնային Ղարաբաղի լղիմի այդ տարածքը նորից վերադարձնել Հայաստանի։ Սուսլովը այն ժամանակ դեռ քարտուղար չի, բայց ինչ-որ պաշտոն է զբաղեցնում։ Բագիրովը դրա միջոցով իմանում է, որ այդպեսի արդեն դիմում կա, պետք է Ստալինին տան, որպեսզի նա ինչ է անում։ Ասում է, գալիս է մի անգամից, ասում է, ես 150 000 ադրբեջանցի Հայաստանից կտանեմ, թող այդ 100 000-ը գան էլի Հայաստանում ապրեն։ Ինչու՞, միայն թե Արցախը, Ելերային Ղարաբաղը չվերադարձվի Հայաստանին։ Իդեպ անգամ այդ թվերին մտավորականների մեծ խումբ ես հանել եմ ցուցակը, ստորագրել են դրա տակ եւ մամուլում է դատապել, բան, Սարյան, բան։ Արեն Սերոբչի ժամանակ է եղել նաեւ այդպիսի բան, Դեմիրճյանի ժամանակ է եղել, երբ որ ինքը։ Այն որ հիմա վախեցած, չգիտեմ, ծպտունները դուրս չի գալիս։ 76-77 թվականին այդ հայտի պատմությունը, երբ որ ուրեմն պետք է ընդունվեր նոր սահմանադրություն, եւ մենք եղանք այն պետությունը, հանրապետությունը, որտեղ հայերենը նույնպես նշվեց որպես պետական լեզու։ Դա միայն Վրաստանն ու Հայաստանն են եղել։ Դե, ասում են այնպես, այդ դա էլ է մեր շնորհիվ եղել, այնպես են արել, որ վրացիներն էլ։ Այո, մեր շնորհիվ է եղել, բայց ես չեմ ասում։ Այո, դեր միացել։ Ուզում եմ ասեմ, այստեղ չի եղել որևէ կենկոմի առաջի քարտուղար, որը Ցիցեռնակապերտիչնով Յակոբ Զարոգյանին, ես հիշում եմ, որ համալիրը պիտի առաջին համերգը լինի, իսկ կարծեմ սկզբում որոշումը ա եղել, որ պիտի Ալաբու պրիմիտիվ հատ պարզ օրինակ եմ վերում, Ալա Պուգաչովան պիտի երգի, այս ժամանակացին դեմոկրատիան ասել է բացառված է, Օֆելի Համբարձու իմ երգչուհին պիտի լինի, թվում է թե իմ ու ձերը որն է, չէ՞, սովետական չէ՞, բայց այս մանը բաների մեջ էր, ասենք ազգային։ Իսկ ինչ վերաբերում է Զարոբյանին, ապա ես պետք է ասեմ, որ հենց ինքը կարողացավ, հասկանում էր իր կարիերայի վերջը կարող է լինել, բայց գնաց դրան ցիցեռնակաբերդը սկսվեց կառուցվել իր օրոք, հասկանում եք, ինքը ոչինչ չարեց, երբ որ ժողովուրդը դուրս եկավ եւ հողեր էր պահանջում։ Առաջին անգամ խորտային միությունում ցույց էր 64-65 թվականներն են, 65 թվական 50-ամյակներ։ Մենք ցեղասպանություն դեռ համարյա չգիտեինք էլ, հասկանում եք, լրիվ ուրիշ իրավիճակ էր, դպրոցներում չէինք անցնում, այդպիսի բաներ եւ այլն։ Եվ այդ զարթոնքը 65 թվականի, ուրեմն բերեց նրան, որ արդեն ազգայինը սկսեց ավելի հստակ։ Եվ բացի դրանից, ես ուզում եմ նորից հիշեցնեմ, խորհրդային միության տարիները իրականում հայերի համար էր, որովհետև այնպիսի զարթոնք եղավ եւ գիտությունում, եւ արդյունաբերությունում, եւ արվեստում, եւ գրականության մեջ, ով է կարող հիմա ասի, որ Հայաստանում իրեն արգելում էին տպագրել, մի երկու հիմար եղավ։ Դրա պատասխանն էլ կա, ասում է, եթե այդպես էր, ապա սովետական միության փլուզումից հետո մենք չտեսանք սեղանի տակ դրված դեպքեր, որ պիտի պարզ դրա պատասխանը այնքան պարզ էր, բա ուր էին, եթե այդպես արգելված է, թող։ Ես միշտ ասել եմ, ես անգամ ուրիշ բան եմ ասում, ասում եմ, լսեք, դուք ոչ Հովհաննես Շիրազ էիք, որը կարողացավ դանդիականը տպագրել, ոչ Պարուշ Սևակ էիք, որը Եղիցի լույս էր տպագրում, ոչ Սիլվա Կապուտիկյան էիք, ոչ մեկը, ոչ մի բան, Ավետիք Իսահակյան էիք, այդ ամեն ինչը տպագրված էր այն ժամանակ, մենք բոլորը այդ տեսել ենք այդ թվերին, ոնց է եղել, ոնց է զարգացել, այդպիսի թատրոն ենք ունեցել, այդպիսի հանճարներ ենք ունեցել գիտության մեջ։ Հայլաբանական այդպիսի էսթետիկայով բանը կարողանալ գալ հայ ֆիլմում։ Հարաջանովը ոչ միայն դա, Հարաջանովը այստեղ ցուցահանդես էր բացանում, ես այդ ժամանակ իմ ընկերոջ հետ Սովետսկայ կուլտուրայի թերթի տտակից, ես էլ Կոմսոմոլսկայ պրավդի գնացինք նայելու, թե ցուցահանդեսը ինքը ոնց է կազմակերպում, մենք բան ենք գալիս, դեռ նախորոք էր, մի օր առաջ էր, ինքը դեռ տեղադրում էր այդ ամբոնը, այսպես պտտվեց մեր շուրջ, եկավ, ասեց, «Վի իսկ ԿԳԲ»։ Ասեք, ոչ, պայստր, մենք էսի չեսի, զարմացավ, չէ, զարմացավ, ասեց, չէ, ի՞նչ համար, զարմացավ, ասեց, ոնց, նյութենական մամուլը ինձնով հետաքրում է, ասիք, այո, եւ մենք հոտվածները տպագրեցինք իր արվեստի վերաբերյալ, եւ ինքն էլ ինձ նվիրեց իր ձեռքով նկարած իր դիմագիծը, իր հրավիրատոմսի վրա, այսինքն
Էլի եմ ուզում վերադառնալ 70-ականների ժամանակակից արվեստի թանգարան, որ կարծեմ էլի Արայգիցյանն է։ Հենրիկ Իգիցյան, դե թող մեկը ասի, թե առաջինը խորհրդային միությունը, Ժաննան Իրակինը, որը ստեղծեց մանկական պատկերասրահը, Էլի նորից առաջինը, որը հիմա դարձել է էսթետիկական կենտրոն, դե զարգացրեք։ Որտեղ ո՞նց զարգացնեն, այնտեղի դեպքում զարգացրեք։ Միասեռականության, ես էստեղ հատուկ դիմել եմ փոխնախարարին, որտեղ այդպիսի ահազանգ հնչեց, որ թուրքական հեղափոխությունից հետո այդ կենտրոնում դասավանդվում է մի քանի ծնողներ, գիտեմ, որ հեռացրել են իրենց երեխաներին, այո, որտեղ այնտեղ շվանչուր շեղումներ կա միասեռականության ողջունվող հանդուրժողականության, այ ինչպես են գրավում երկրները։ Հիմա պատկերացրեք, Լարիկը իմանար տես բան։ Դե դրա համար, հիմա դրա համար եմ ասում, գերեզմանոցում այս մարդիկ պատական չէ, որ ձրձրույցը փորձեցի, հա, շարունակել, այս մարդիկ քանի անգամ են պատտվել, հենց նորից գանք Վլադիմիր Մովսիսյանի, որ որդին էս դաժ երկիրը հանձնող, ծախող, տվող, հա, այս որակի հետ ճանապարհ է անցնում, պաշտոն է ստանձնում, ավելի բարձր պաշտոն է իր արևին ստանձնում, ողջ։ Բայց հարցրեք իրեն, միգուցե ինքը հարցրել են, ինք ազգային ժողում եկել է, ոստիկանապետի փոխարեն ինքն է եկել հարցերի պատասխանելու, այդպես հարցերին պատասխանելուց նաև այո, ողջունել է, աջակցել է, ասել է այո, այսպես ճիշտ է, պարգևավճարները ճիշտ են, գործողությունները ոստիկանները բարձր են, պարգևավճարները իմիջալյոս դրանք 15 տարից, հա, 15 տվից են արվում, բայց հիմա առավել, այո, հիմա իհարկե 6.5 միլիոն դոլարի պատվություն էր այդ, այնպես որ մենք այսպիսի ժամանակներ, մի հատ ես հենց ուզում եի ձեզ հետ այս զրույցը ունենալ, որտեղ գիտեմ, որ շորսը լավ գիտեմ։